Խոսելիս մեր տարբեր հյուրերի հետ, մեր իրապատումի հերոսների հետ, ես հասկանում էի, որ յուրաքանչյուր դժվարություն կամ դժբախտություն ինչ որ մի պահի նրանք սկսում են ընկալել իբրև օրհնություն։ Այո։ Այսինքն ուղին ճիշտ են անցնում։ Ով որ ճիշտ է անցնում, այո, սկսում է ընկալել դա որպես օրհնություն։ Գիտեք, ցանկացած դժվարություն, ցանկացած արգելք, որոնք մենք հաղթահարում ենք, նպաստում է մեր հոգևոր աճին, մեր որպես անհատ կայացմանը, տարբեր տարիքներում, տարբեր շրջափուլերում, եւ բնականաբար ցանկացած աճ դա պրոգրես է եւ հետեւաբար օրհնություն։ 2002 թվականից քահանայի ժողովի ժամանակ Սրբազանը ասաց, որ խուլերը դիմել են մեզ թեմին, որ մի հոգևորական գա ու ժեստեր սովորի ու քարոզի։ Սրբազանը մեզ քահանաներից հարցրեց, թե ով կցանկանա գնալ այս ծրագրով։ Ես ասացի կգնամ։ Իհարկե այն ժամանակ ինձ համար շատ անորոշ էր, անհասկանալի էր, բայց հետաքրքիր էր, ուր եմ գնում։ Ուղղակի ինձ համար շատ հետաքրքիր էր։ Այն ժամանակ որ ասեմ, շատ sense հասկանում էի կամ գիտեի խուլերը ովքեր են, ես ընդհանրապես առնչություն չեմ ունեցել խուլերի հետ։ Մեկ հիմա մանավանդ որ խուլերը տեսնում են ժեստերով խոսալուց, ասում են քո բարեկամներից ով ա խուլ կամ ծնողներից ով ա խուլ։ Ես ընդհանրապես առնչություն չեմ ունեցել խուլերի հետ մինչև այդ։ Գնացի Զուբիկի հետ ծանոթացա, խուլերի հետ ծանոթացա եւ սկսեցինք սովորել։ Անկեղծ ամենահրաշալի օրերն էին այդ օրերը։ Եկեք ծանոթանանք։ Ես Գևորգ Պողոսյանն եմ, 24 տարեկան եմ։ Ես Մարիան եմ, ազգանունս Պողոսյան, 15 տարեկան եմ։ Ես Բելլա Հայրապետյանն եմ, 15 տարեկան եմ։ Ես Էդիկ Հայրապետյանն եմ, 28 տարեկան եմ։ Ես Գրետա Ավաքյանն եմ, 26 տարեկան եմ։ Անունս Ժորժ Լալայան է, 15 տարեկան եմ։ Ես Դավիթ Արևշատյանն եմ, 17 տարեկան եմ։ Ես չեմ կարողանում անընդհատ հիշել, որ պետք է պատմեմ ժեստերով, բայց ինձ թվում է իմ էմոցիաները երևում են։ Ես մենք ողջունում ենք։ Ես էլ ձեզ։ Ես չգիտեի, որ եկեղեցում խուլերի խումբ կա։ Ինձ եկեղեցի բերեց Զուբեյդան։ Ճիշտ է, Տեր հայրը գալիս էր դպրոց, ես նրան ճանաչում էի Տեր Եսայուն։ Բայց իմ հոգին այնքան էլ մոտ չէր եկեղեցուն։ Ուղղակի հետաքրքիր էր։ Ժամանակ էր պետք, որ ես փոխվեի։ Շատ սառնեի, շատ անտարբեր։ Ես ուրիշ մարդ էի։ Տեր Եսային եւ եկեղեցին կտրուկ փոխեցին իմ կյանքը։ Հոգիս նորոգվեց, ճիշտ ճանապարհի վրա կանգնեցի։ Ես այս տարի ավարտեցի թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտի մնջախաղի բաժինը։ Իմ մասնագիտության հիմքը դրել է Տեր Եսային։ Սուրբ Երրորդություն եկեղեցում նա մնջախաղի խմբակ էր բացել։ Այնտեղ էլ ես սովորել եմ, թրծվել, ամրացել ու դրա շնորհիվ ես հիմա ունեմ մասնագիտություն։ Կա հատուկ ստեղծված կարծրատիպ, որ որքան դու մոտ ես եկեղեցուն, որքան դու հավատում ես, այդքան դու չակերտավոր եմ ասում, հետամնաց ես կամ խավարամիտ ես կամ։ Մենք իհարկե ամեն վարքյան տեսնում ենք լրիվ այլ պատկեր, հենց այսօրն էլ դրա վկայությունն է եւ առհասարակ ես կարծում եմ որ հավատավոր մարդը տեղով մեկ լույսով լցված է եւ առաքելական եկեղեցին ինքը տենց դպրոցն է, նավն է, որը մեզ տանում է մեր դպրության մշակույթով, հա։ Բայց ձեր կարծիքով ինչպես կարելի է դրա դեմ պայքարել, դրա դեմ նառնել կամ դրան չտալ ընթացք։ Շատ հաճախ այդ մեղադրանքը հնչում է այն մարդկանց կողմից, ովքեր որ ուզում են իրենց թվացial առավելությունը ցույց տալ կամ իրենց ներքին չարություն արդարացնել։
թե եկեղեցու հանդեպ, թե Աստծո հանդեպ, թե առասարակ կյանքի հանդեպ ունեցած իր չարությունը արդարացնել։ Մեր եկեղեցին այնքան լուսավոր է, այնքան պայծառ է եկեղեցում ամեն ինչ։ Ես նաև ուսումնասիրել եմ ժամանակի ընթացքում եւ մինչեւ այսօր ինձ հետաքրքիր է տարբեր երկրներում խուլերի համայնքներ եթե կան, իրանց փորձը ինչ են անում, ինչպես են անում։ Ուրեմն միշտ տեսել եմ այս օրինակը, որ խուլերը առանձին եկեղեցի ունեն, խուլեր առանձին անկյուն ունեն, այնտեղ առանձին էսպես իրանց համար, բայց այս խուլերը որ եկան Սուրբ Երրորդություն այս ժամանակ, մեր համայնքը իրանց է սովորել ժեստեր։ Մենք իրանց չասեցինք առանձին այս ձեր տեղն է, առանձին այս ձեր սեղանն է, առանձին այս ձեր հատվածն է։ Դե բնական է թարգմանությունը ասելու համար, իրանք միտեղ պետք է հավաքվեն թարգմանչին տեսնելու համար, դա հասկանալի է, բայց առանձին ինչ-որ մի բան չկա, բոլորիս համար այդ եկեղեցին, այդ փրկության մեջ բոլորս հավասար նույն այդ նավի մեջ ենք։ Բայց այդ գիտեք այնքան հետաքրքիր էր, որ համայնքը հավատացյալները այնքան լուսավոր էին, որ այս մարդկանց ընդունեցին, ոչ միայն ընդունեցին, իրենց հետ խոսում էին, ոնց կարողանում էին, ժեստերով, աչքով, ձեռքերով, ինչքան որ ստացվում էր, իրենցն էին։ Իսկ չկար այդ ազատումը, չկար այդ բաժանումը։ Սրանից ավելի մարդասիրություն, ցա մեր եկեղեցիներում կտեսնեք։ Իրականում այդ այնքան սխալ պատկերացում այդ քրիստոնեության նկատմամբ ունեցած պատկերացումը, որ միջնադար են գնում, բան անկեղծ այդ ասում են մարդիկ որ գաղափար չունեն եկեղեցուց, գաղափար չունեն քրիստոնեությունից կամ շատ կանխակալ մոտեցում ունեն։ Տեր Եսային եկավ դպրոց, քարոզում էր, խոսում էինք Աստծո մասին։ Մենք հարցեր էինք տալիս, լսում էինք պատասխաններ ու մեզ համար այդ ամենը շատ հետաքրքիր էր։ Սա երևի առաջին քայլն էր Աստծո հետ մերձենալու։ Դա ինձ շատ էր պետք, բոլորիս էր պետք։ Սա ճանապարհ էր, որ պետք է անցնեինք։ Ինձ համար շատ կարևոր է, որ Տեր Եսային տիրապետում է ժեստերի լեզվին։ Մեր շփման մեջ ես չեմ փնտրում թարգմանիչ, եւ ես կարող եմ դիմել նրան ու ստանալ պատասխաններ։ Իմ կյանքը լուսավոր է եւ ճանապարհ է դեպի Աստված, ու այդ ճանապարհին կանգնած է Տեր Եսային, առանց որի ես չեմ կարող։ Դուք ո՞նց եք դիմանում Տեր Եսայի։ Չեմ դիմանում։ Դիմանալու չի։ Իրականում չէ, ժեստերի լեզուն ուժ է տալիս։ Միշտ ես դա ասել եմ, ժեստերի լեզվով խոսալ այդ ներքին ուժ է եւ զորություն է։ Շատերի համար ես էլ փոքր ժամանակ խուլերին որ տեսնում էի, մանավանդ այն ժամանակ երիտասարդական մետրոյի մոտ էին շատ հավաքվում, վախենում էի, փախնում էի, երբ որ ես սկսեցի ժեստերի լեզվով խոսել ու հասկանալ, թե այս լեզուն ինչքան կարևոր տեղ ունի եւ իմ կյանքում եւ ցանկացած մարդով կարող է սիրել ու սովորել, ուղղակի պետք է կարողանալ սիրել, երբ որ սիրեցիր ինքը քեզ լեզուն ինքն էլ է քեզ սովորացնում։ Հայաստանից ծառայության վերումով բացակայում է եւ առաջին անգամ է արտերկիր մեկնում մի երկիր, որտեղ ընդհանրապես ոչ մեկի չէի ճանաչում, նախ լեզուն չէի տիրապետում, որ արդեն իսկ վախ է առաջացնում մարդու մեջ, թե ինչպես պիտի այդ միջավայրում ինտեգրվես։ Սիրում եմ շատ ժեստերի լեզուն, ժամանակին ժեստերի լեզուն խանգարել է ինձ ապրել հասարակության մեջ, զգալ ինձ լիարժեք, բայց հետո ես հասկացել եմ, որ ես ուրիշ եմ իմ մշակույթով, ես ուրիշ եմ, լրիվ ուրիշ եմ, ու ես ընդունել եմ այդ ուրիշ լինելը, երբ որ արդեն հասկացա ինչի ինչոց է, երբ որ դադարեցի փնտրել ինչ-որ բաներ ու ապրեցի, վայելեցի այն, ինչ որ ես ունեմ։ Դժվարությունները կարող են մեզ ծնկի բերել, բայց մենք ծնկի կարող ենք գալ միայն Աստծո առաջ։ Սուրբ Եզոր, Սուրբ Եվանա, որ խաչեց արվասն մեր ողորմյա մեզ, Սուրբ Աստված, Սուրբ Եզոր, Սուրբ Եվանա, որ խաչեց արվասն մեր ողորմյա մեզ, Սուրբ Աստված, Սուրբ Եզոր, Սուրբ Եվանա, որ խաչեց արվասն մեր ողորմյա մեզ։ Ես նախկինում եկեղեցի չէի հաճախում։ Անցյալ տարի դեկտեմբերին եմ եկել։ Շատ ցուրտ էր։ Սրտովս չէր գալը։ Հենց այնպես էի եկել։ Նայում էի Զուբեյդային, հասկանում էի ինչ է ասում, բայց շատ նյարդային էի։ Մի կերպ դիմացա։ Բելայի հետ միասին էինք եկել։ Ներկա էինք պատարագին։
Երբ առաջին անգամ Ժորժի հետ եկանք պատարագի, անկեղծ ասած, ես էլ ոչինչ չզգացի։ Հետո Ժորժի հետ երկար քննարկեցինք։ Կարծես ինչ-որ բան կատարվեց ինձ հետ ու ես սկսեցի լաց լինել։ Երևի ես սկսեցի փոխվել։ Ես հիմա ուժեղ հավատ ունեմ։ Հետո Զուբեյդան ինձ հարցրեց, թե ինչ եմ զգում։ Ես պատասխանեցի, որ խնկարկման ժամանակ ինձ շատ լավ էի զգում։ Հետո Տանյայի հետ եկա եկեղեցի։ Զարմացած էի, որ Տանյան հաստատակամ է եկեղեցի գալու հարցում։ Երրորդ անգամ էլ որոշեցի գալ ու կարծես թե հենց այդ անգամ ինձ հետ ինչ-որ բան կատարվեց ու հասկացա, որ պետք է ընդունեմ Աստծուն։ Ես չեմ կարող չընդունել նրան։ Ժեստերի լեզվով խոսքը օգնեց ինձ, որ հասկանամ ու ընդունեմ Աստծուն։ Սկսեցի ամեն կիրակի մասնակցել պատարագի։ Բուլվարը, աղոթքը, պատարագի խոսքը։ Ես կասեմ, որ բուլվարը եւ խունկի բույրը շատ կարեւոր են ինձ համար։ Շատ կարեւոր են։ Ես ամեն կիրակի աղոթում եմ։ Ըստ քեզ ընթոր եւ ընդ Սուրբ Հոգվույթ, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն, խաղաղություն ամենեցում։ Մենք կարող ենք արարողություններ անել, ոնց որ կարգն է, ոնց որ կա մեր եկեղեցու ծիսակարգում, բայց շատ կարևոր է, որ թարգմանիչը ինչպես է դա ներկայացում եւ ինչպես է դա մատուցում, որովհետեւ վստահաբար ես ինչքան էլ գիտեմ ժեստեր, ինչքան իրանց հասկանում եմ, իրանց հետ խոսում եմ, վստահաբար ես այդ խորությամբ չեմ կարող, որովհետեւ ամեն դեպքում փորձը, մասնագիտական հմտությունները իրենց տեղն ունեն, բայց ամեն դեպքում հոգևոր կյանքում ես միշտ ասել եմ, ինձ համար շատ ավելի հեշտ է եղել ժեստերով տալ որևէ հոգևոր խորհուրդ, գաղափար, միտք, իմաստ, քան թե մեր սովորական լեզվով։ Ժեստերի լեզվամտածողությունը շատ նման է նաև գրափարի շարայցությանը, շատ նման է։ Օրինակ մեր աշխարհաբարով, երբ որ որևէ աղոթք ուզում ես թարգմանել ժեստերի, ես արագ վերացում եմ գրափարի, գրափարից եմ թարգմանում ժեստերով, որ շարայցությունը շատ նման են իրար, շատ հետաքրքիր է այդ առումով, էլի։ Այսինքն օրինակ մի մենք սինխրոն չենք թարգմանում։ Ահա։ Մենք սինխրոն որևէ բան չենք թարգմանում։ Եթե ես սինխրոն որևէ բան թարգմանեմ, խուլերից շատերը չեն հասկանա։ Ու դա կլինի պատճենահանված լեզու։ Մենք իմաստն ենք մեկնաբանում, մենք իմաստ։ Օրինակ հայրմեր հենց հասարակ հայրմեր աղոթքը, հայրմեր աշխարհաբարով ժեստերով չես կարող լիարժեք։ Գրափարը լրիվ որ բառից օրինակ ասում ենք, չգիտեմ, եւ մի տանիրը օրինակ ասենք, եւ մի տանիրս մեզի փորձյուն, այլ փրկիած մեզի չարե։ Աշխարհաբարով, երբ որ ես փորձեմ աշխարհաբարի շարժությամբ թարգմանել, կարող է խուլեր ինձ թարս նայեն կամ հարցականով նայեն, բայց գրափարի շարահյուսությունը լրիվ տարբեր է։ Ոնց կթարգմանեք ժեստերի լեզվով։ Ինչը։ Գրափարից։ Եվ մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկիած մեզի չարե։ Այդ ամենաառաջին աղոթքն է, որ մենք թարգմանել ենք խուլերի, այդ սկսեցինք մենք հայրներից։ Մենք չունենք։ Որովհետև երբ որ թարգմանում էին, նայում եմ շատ, ասենք, սխալ ժեստեր էր օգտագործում, ասենք, թարգմանիչն է, դե չգիտի, ինչ թարգմանի։ Ասենք, իմաստը եթե չգիտի, թարգմանիչը բնականաբար ինքը չի կարող լիարժեք։ Հայր մեր։ Հա, հայր մեր, հայր մամա։ Ժեստերը տենց է ստացվում։ Մերը մամա են թարգմանում։ Okay։ Իսկ հիմա մենք ոնց ենք անում։ Հայր մեր։ Մի հատ ավելացնում ենք նաև այստեղ Աստված բառը, որ խուլերը հասկանան Աստծո մասին է խոսքը։ Հայր Աստված մեր։ Հայր Աստված մեր։ մեր։ Որ երկնքում ես։ Երկնքի մեջ։ Մեջ։ Հակառակը։ Մեջ։ Իմիջիայլոց խուլերը տառնով պատկերավոր շատ հրաշալի կարողանում են աստվածային խորհուրդները բացատրել ու մեկնել ու իրենք համար էլ միշտ էլ եկեղեցին եղել այն հարթակը ոչ միայն խուլերի համար իմիջիայլոց երբ որ մեկ խուլերից մեկով էր ինձ ասաց շատ տարիներ առաջ ասաց ես որ աղոթեմ կլսեմ ասացի ով դպրոցում էր հա դպրոցում էր երեխեքից մեկը ասաց երբ որ շատ աղոթենք կլսենք անկեղծ ասած մեր ամբողջ պայքարն ու կռիվն եղել է այն խուլերի հետ որ իրենք իրականում լսեն ու իրապես լսում են իրենք պարացիորեն մեր պատկերացրած այդ զգայարաններով չեն լսում, բայց օրինակ ասենք ոնց կբացատրեք այն դեպքը, երբ որ ես շատ եմ հիշում էթիկի հետ կապված։ Հիշում ես պատարագի ժամանակ։ Ուրեմն պատարագի ժամանակ կանգնած են 7-8 լսող դպիրներ ու սարկավակներ, ես պատարագի չեմ, էթիկն էլ խորանի վրա։ Ես պատարագի ժամանակ ինձ պետք է ինչ-որ մի բան ուզել։ Սարկավակներին ձայն եմ տալիս։ Համբետ, կարապետ, չգիտեմ, ոչ մեկ ինձ չի լսում։ Մեկ էլ էզիկը կանգնեց ասեց ինչ է։ Այդքան խոսողների մեջ ինքը ինձ լսեց։ Իրականում հրաշք է սա։
Եկեղեցում իրենք գտնում են այդ հնարավորությունները լիարժեք օգտագործելու եւ լսելու եւ արտահայտելու այն ինչ որ իրենք ուզում են։ Այդ առումով նաեւ իրենց օրինակով շատ կարեւոր է, որ ոչ միայն խոլեր, այլ նաեւ լսողներ հասկանան, որ եկեղեցին այն հարթակն է, որտեղ մարդկային տարբեր բնավորություններ, տարբեր տեսակներ խաչվում են ու այստեղ շատ լայն հնարավորություններ կան մարդը ինքնահաստատվելու, ինքնաարտահայտվելու։ Մեր եկեղեցին, որ ասում ենք հովական գործունեություն է ծավալում, մեր եկեղեցու հովական գործունեության ամենակարևոր պայմաններից մեկը նաև այդ է՝ տալ այդ հարթակը, ստեղծել այդ հարթակը, հանդիպեցնել մարդկանց, տարբեր մշակույթի, տարբեր պատկերացումների տեր մարդկանց, տարբեր մասնագիտությունների, որտեղ իրանք գտնում են իրենց ճանապարհը։ Էդիկը մասնագիտությամբ ինչ է։ Մասնագիտությամբ ով ես դու։ Ես հիմա կարող բանվոր եմ աշխատում։ Այստեղ խնդիր ունեն մասնագիտություն ընտրության հարցում, կրթության հարցում խնդիր կա, շատ խնդիրներ կան այդ առումով իրանց հետ։ Բու ընդունվելու հարց կա, ոչ միայն ընդունվելու, նաև սովորելու, այսինքն եթե դասախոսները չտիրապետեն ժեստերի լեզվին, թարգմանիչ պիտի ունենա, թարգմանիչ չկա շատ հաճախ, քիչ են։ Խուլերն ուսուցչի հետ դժվար են կապվում, որովհետև հաճախ նյութը մատչելի չի ներկայացվում խուլերի համար։ Այդ պատճառով ես փորձում եմ դառնալ սուրդոմանկավարժ, որ կարողանամ օգնել խուլերին։ Իմ երազանքներից մեկը անկեղծ, որ խուլերի հատուկ վարսավիրանոց նախաձեռնենք, որտեղ կաշխատեն անպայման մենակ խուլերը։ Ես շատ եմ սիրում մնջախաղը։ Խուլերին շատ ես ազում մնջախաղը։ Գևորգը Իմիջայրոց դպրոցում աշխատում է որպես մնջախաղի ուսուցիչ։ Հայր մեր, որ երկինս է Սուրբ Եղիցի անուն քո, եկես ցե արքայություն քո Եղիցին կամք քո որպես երկինս եւ երկրի։ Ասած մեր հանապազորդ դուր մեզ այսօր եւ թող մեզ սպարտիս մեր որպես եւ մեկ թողուք մերոց պարտապանած եւ մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկյազ մեզի չարե, զի քո արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս ամեն։ Դու պետք է հավատաս, կարևոր է հավատքը։ Կարևոր է, որ Հիսուսը քո կողքին է։ Ուժ կա, եւ այս ամենը ես զգում եմ քամու մեջ, որոտի մեջ, լույսի մեջ։ Ես տեսնում եմ նրան, ես շատ խորն եմ զգում եկեղեցին, տեսնում եմ յուրաքանչյուր դետալ։ Իմ ներսում շատ հրաշքներ կան, շատ թաքնված բաներ, որոնք ես բացահայտում եմ։ Շատ եմ ուզում գալ պատարագի։ Ես կարոտում եմ, թե երբ նորից կգամ պատարագի։ Խունկի բույր է, աչից եւ ձախից ես զգում եմ հրեշտակներին։ Պատարագից հետո իմ օրը լավ է անցնում։ Խաղաղություն ամենեցուն։ Եկեղեցու դուռը բացվում է, շուրջը սպիտակ է, հրեշտակներով լեցուն։ Պատարագին եկեղեցին պայծառանում է, հոգիս սավառնում է։ Հրեշտակները մտնում են սիրտս, տրամադրությունս բարձրանում է։ Լույսն իմ երեսի ողջ բացասականը բաց է թողնում։ Հիմա պատարագ չկա, ես կարոտում եմ։ Եկեղեցին շատ կարևոր է։ Այստեղ մեծ էներգիա կա։ Բույր կա, զգացողություններ կան։ Միտքը եւ հոգին մաքրել կա։ Եկեղեցին մագնիսի պես ինձ ձգում է։ Ես սիրում եմ այս ամենը։ Եկեղեցում ես ուրիշ եմ, դրսում այլ, բայց այդ ողջ ուժն ու էներգիան ես տանում եմ ինձ հետ։ Ճիշտ է ասում, եկեղեցում զգացողություններն ուրիշ են, պատարագը շատ կարևոր է, սրտնեղությունից, խնդիրներից ազատվում ես, մաքրված դուրս ես գալիս։ Արվեկիս մանավեկյան, այս է այուն իմ նորովդին, որ ագծեր և նազմաց եղանի, Կավություն և իտողություն մերան։
ազատկին համընկավ թագավարակ Աստվածը, որը բոլորին գամեց իրենց տներում եւ հետաքրքիր է, որ հավատավորները անընդհատ չէին կարողանում համակերպվել մտքի հետ, որ պետք է օրինակ չգան պատարակի, չգան եկեղեցի ու հաղորդություն չստանան մանավանդ։ Սա էլ էր փորձություն, չէ՞, անշուշտ փորձություն էր, փորձության շրջան էր, ճգնաժամ էր։ Եվ հետաքրքիր է, որ չինացիները ճգնաժամ բառը հասկացությունը երկու այլ հասկացությամբ են բնորոշում՝ վտանգ եւ բարենպաստ հնարավորություն։ Ինքնաճանաչողություն։ Այո, վտանգ կա եւ շարունակում է լինել, բայց նաեւ կա բարենպաստ հնարավորություն։ Ինքնաճանաչողության, Աստված ճանաչողության։ Համաբարակի ընթացքում բոլորի դիմակավոր դեմքերը չէին խանգարում ձեզ իրար հետ հաղորդակցվել ու ուրիշներին հասկանալ։ Անսովոր է, փակ բերանով շատ դժվար է։ Մենք սովոր չէինք բերանը փակ։ Ամենակարևորը բերանն է, որը փակ էր։ Բայց դե օրենքի պահանջ է եւ մենք հարգում ենք այդ օրենքը։ Խուլերի համար դժվար է, կորում է դիմախաղը, ակտիվ աշխատում են միայն աչքերը։ Ակտիվ աշխատում էին աչքերը։ Ինտերնետում տեսել եմ հատուկ դիմակ։ Հատուկ դիմակ։ Խուլերի համար։ Խուլերի համար։ Խուլերի համար։ Կա։ Խուլերի համար։ Կա, ես չեմ տեսել։ Բայց Հայաստանում չկա։ Որտեղ է մարդը իսկապես հասկանում իր զորությամբ օժտված լինելը, որովհետև հավատավոր մարդը ավելի ազատ է իրեն զգում, ավելի ուժեղ է զգում, ավելի քիչ է հուսահատվում, չէ՞։ Պետք է որ ամենայն դեպս։ Եվ մենք հասկացանք, որ ամեն մեկին որպես կանոն տրվում է մի բարդ իրավիճակ։ Տառապանքն է մոտեցնում Աստծուն, որովհետև մենք մեծանում ենք եւ շատ հաճախ թողնում ենք ծնողներին, բայց նեղ դժվար պարագայում, դեպքերում միշտ վազում ենք, ասում ենք լավ չեմ։ Այսինքն նույնիսկ տառապանքի վերաբերյալ շատ հետաքրքիր մտքեր է արտահայտել 20-րդ դարի մեր խոշորագույն աստվածաբաններից Գարեգին առաջին կաթողիկոսը, որ տառապանքը Աստծուն մոտենալու ամենակարճ ճանապարհն է։ Ցավը ինչ է, եթե ոչ տառապանք։ Այսինքն եթե ցավը չունենային, միգուցե շատ շատերը եւ Աստծուն չճանաչեին։ Իսկ քրիստոնյայի համար մենակ այս աշխարհը չի։ Օրինաչափ է, որ դժվարություններն ու տառապանքն են, որ մարդկանց մի զգալի հատվածին բերում են Աստծուն մոտ։ Ժեստերի լեզվով ես խոսել եմ երևի մամայիս փորիկի մեջ։ Իմ մայրենի լեզուն է, իմ ծնողները խուլ են։ Ես աչքս բացել եմ առաջին շարժումը, երբ որ գիտակցական տարիքում եմ եղել արդեն, երբ որ սկսել եմ հասկանալ եւ ոչ գիտակից եւ գիտակից իմ ամբողջ կյանքում ժեստերի լեզուն ուղեկցել է ինձ։ Ես առաջին անգամ առաջին բառը տեսել եմ ժեստերով մամայիս հետ կապված, երբ որ ծնողները խոսում են, վայ, արի քեզ տանեմ ճաշիկ ուտես եւ այլն, ես այս ամեն ինչը տեսել եմ ժեստերի լեզվով։ Դուք գիտեիք Զուբեյդայի պատմությունը։ Դուք գիտեիք իմ պատմությունը, գիտեիք, բոլորին պատմել եմ, այո, բոլորին։ Ես գիտեմ Զուբեյդայի կյանքը, նա պատմել է իր պատմությունը։ Այն շատ հետաքրքիր է։ Նա շատ դժվարություններ է հաղթահարել։ Ես շատ եմ հուզվել նրա պատմությունից։ Հրաշքի է նման իր մայրիկի, նրա ընտանիքի պատմությունը։ Ու այս ամենի շնորհիվ նրա տված խորհուրդները արժեքավոր են ու կուղեկցեն ինձ մինչ կյանքիս ավարտը։ Մենք բոլորս գիտենք, թե ով է Զուբեյդան եւ շնորհակալ ենք նրան, որ մեր կողքին է։ Ժեստերի լեզուն Աստծո պարգևն է Զուբեյդային։ Զուբեյդան խուլերի կնիքն է։ Մնալու է հավերժ։ Մենք խուլերս միշտ գնալու ենք նրա հետևից։ Շատ կարևոր է, որ Զուբեյդան եկեղեցում է թարգմանում։ Ես չէի կարող հասկանալ եւ զգալ ողջ պատարագը առանց նրա թարգմանության։ Առաջ մենք խուլերս ոչինչ չունեինք, առաջընթաց չկար, կարծես ճահճում լինեինք։
Զուբեյդան կարծես թե մեզ ասեր վեր կացեք, բացեք ձեր աչքերը, արթնացեք, աշխարհը կա։ Ես թուլակամ էի վախկոտ։ Լսողների հետ չէի հարմարվում, բայց Զուբեյդան ինձ ստիպեց այլ ձևով մտածել։ Լինել ուժեղ։ Դու պիտի քայլես ու առաջ գնաս։ Հիմա ես ավելի ուժեղ եմ։ Կարող եմ շփվել լսողների հետ։ Եթե նրանք կարող են, ապա ես ավելիին եմ ընդունակ։ Շնորհակալություն Զուբեյդային, որ ես բացեցի աչքերս։ Զուբեյդան իմ ընկերն է, իմ ուսուցիչը։ Զուբեյդան մանկուց 0 դասարանից եղել է իմ ուսուցիչը, իմ երկրորդ մայրը։ Իրոք, ես Զուբեյդայի հետ ավելի մտերիմ եմ, քան մորս հետ։ Նաև սովորեցնում է եւ դաստիարակում։ Ես էլ մորս հետ այդչափ մտերիմ չեմ։ Այնինչ Զուբեյդայի խորհուրդներն ինձ շատ են օգնել։ Գիտեք ինչու։ Որովհետև խուլ երեխա ունենալը ծնողի համար բարդ է։ Հաղորդակցության խնդիր կա։ Ծնողի համար դժվար է ադապտացվել։ Իսկ Զուբեյդան մեր լեզվով է խոսում։ Եվ մենք նրան ընդունել ենք որպես մեր երկրորդ մայր։ Զուբեյդան սպիտակ աղավնի է, արեգակ, խուլերի փրկիչն է, աղավնի է, մաքուր լույսի պես, փայլուն աչքերով, սպիտակ դեմքով ու սիրուն մազերով, նա հրեշտակ է, շնորհակալություն նրան, հենց այն բանի համար, որ նա Աստծո հետ մեր կապն է, և եթե մենք լավն ենք, ապա այն բանի շնորհիվ, որ Աստծո հետ մեր կապը ապահով է։ Ասում որտեղից այդ ամեն ինչը ճիշտ է, զգայական դաշտը որտեղ է, ամենակարևորն ու առանցքայինը թարգմանիչն է, առանց թարգմանչի ոչինչ է այս ամեն ինչը, շատ թարգմանիչներ են եղել, Ես կարծում եմ, որ նաև մեր իրապատումի հերոսները բերում են մի գեղեցիկ օրինակ, շատ գեղեցիկ օրինակ, որ հավատքը փոխում է ոչ թե միայն իրենց ներսում, այլև իրենցով իրենց միջավայրը։ Իհարկե, մենք բոլորս ունենք վստահելի մարդիկ եւ հավատում ենք այդ մարդկանց խոսքերին։ Մեր շրջապատում կան մարդիկ, որոնց օրինակը, որոնց հետ տեղի ունեցածը ստիպում է, որ մենք վերարժևորենք որոշ մտքեր, գաղափարներ, պահելաձև։ Օրհնյալ Հայր Սուրբ Աստված ճշմարիտ։ Ամեն։ Օրհնյալ Որդիդ Սուրբ Աստված ճշմարիտ։ Ամեն։ Օրհնյալ Հոգիդ Սուրբ Աստված ճշմարիտ։ Ամեն։ Օրհնություն եւ փառք Հոր եւ Որդվո եւ Հոգվին Սրբո, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Տեր Եսայի ու Զուբեյդայի հետ շփվելուց ու պատարակների գալուց հետո ձեր տանը դուք ինչ փոփոխություն եք տեսնում ձեր ընտանիքներում։ 2020 թվականի Սուրբ Ծննդից հետո իմ կյանքում ամեն բան փոխվեց։ Ես ընտրության առաջ էի կանգնել։ Ես պետք է ընտրեի։ Հիմա հասկանում եմ, որ ճիշտ եմ արել։ Իմ կյանքը լրիվ փոխվեց։ Հիմա ներսս ուրախ է։ Տանը նույնպես շատ բան փոխվեց։ Չեք հավատա, բայց նույնիսկ դիմախաղս է փոխվել։ Իմ ողջ էությունը կարծես եկեղեցուց է գալիս։ Մի սպիտակ լույս է իր կիսադեմով, որի մեջ ծիածանի բոլոր գույներն է։ Ես թաքուն էի գնում եկեղեցի, չէի ասում ծնողներիս, թե ուր եմ գնում։ Ծնողներս դեմ են եկեղեցուն։ Երբ իմանում էին, թե ուր եմ գնացել, վրդովվում էին, բայց ի վերջո համակերպվեցին ու մի օր էլ ասեցին՝ գնում ես գնա։ Այդպես 10 տարի դիմադրել եմ, բայց ես ձեռք եմ բերել ազատ լինելու իմ իրավունքը։ Հիմա ընտանիք ունի, երեխա ունի, կին ունի, Տեր Եսային իրան մկրտեց, Տեր Եսային իրան առաջին անգամ շապիկ հագցրեց, բարձրացավ բեմին, առաջինն է, ով բեմ բարձրացավ։ Ամուսնացած եմ, ունեմ մի աղջիկ։ Նենց է ժեստերով խոսում, ուշքդ կգնա, որ չես Զուբեյդա։ Հրաշք է ինքը։ Ճաշի ժամանակ աղջիկս դեռ չնստած արդեն խաչակնքվում է։ Գիտի, որ ես աղոթելու եմ ու ինքը պիտի ասի ամեն։ Օրհնյալ է Աստված, եղիցի կատարում նորինած եւ մարգարեից դու ես Քրիստոս Աստված փրկիչ մեր, որ լցեր զամենային հայրական տնօրինությունս քո լից եւս մեզ հոգվոդ քով սրբով։ Օրնեցիցս Տեր ամենայն ժամ օրդություն նորայի բերանի։
եթե հարցնենք 10 անձի թե որն է հավատքը, գուցե լսենք 10 տարբեր կարծիքներ եւ 10 տարբեր ուժով կարող է ներկայացնել, ամեն մեկը կարող է ներկայացնել, որ իմ հավատքի ուժը, չգիտեմ, ես այնքան հավատք ունեմ, որ ժառանգել եմ իմ ծնողներից, պապերից եւ այլն։ Անշուշտ հավատքը հարստություն չի, որ մենք ժառանգում ենք։ Բանկում դրված գումար չէ, որ մենք ժառանգում ենք։ Դաստիարակությամբ մեր ծնողները կարող են տալ մեզ այն բանալին, որով մարդը կարող է այդ հավատքի կյանքին գալ, բայց հավատքը շնորհ է, Աստծո կողմից տրված շնորհ, լույս է, որ լուսավորում է մարդու կյանքը, մարդու ողջ էությունը, չէ՞, նույնիսկ հաճախ կույր մարդկանց մենք տեսնում ենք, ասում ենք, ինչ լուսավոր մարդ էր։ Մի բառով կխնդրեմ ասել Ինչ է նշանակում հավատք, մի բառով։ Հավատքն ուժ է, որն օգնում է ինձ հաստատ քայլել իմ ճանապարհով։ Հավատքն օգնում է ինձ վայելել Աստծո տված բարիքները։ Հույս, հավատ, սեր։ Առանց հավատքի անհնար է ապրել։ Հավատքն օգնում է կյանքը վերափոխել, կյանքին նորովի նայել եւ ամուր կապված մնալ նրա հետ։ Հավատքն Աստված է։ Հավատքը նաև կամքն է, որն ինձ ուժ է տալիս չանելու համար բոլոր չի կարելիները։ Աստված ասում է, որ հավատքը կարևոր է։ Ինքն է ինձ ցույց տվել ճանապարհը։ Եվ նրա խոսքով ես պետք է մնամ հաստատ եւ ամուր։ Ես գիտեմ, որ սա շատ կարևոր է։ Աստծո խոսքն ինձ պահում է եւ ես ապրում եմ այդ մտքից կարճած։ Ես շատ շնորհակալ եմ ձեր վստահության համար։ Վստահություն։ Հավատ վստահ։ Հավատ։ Վստահել։ Հավատ, վստահել եւ ձեր անկեղծության համար։ Ճիշտ, Աստված որդի Սուրբ Հոգի ճիշտ եւ մաքուր։ Մաքուր։ Սա Անկեղծություն։ Աստված որդի Սուրբ Հոգի անկեղծություն։ Մաքուր, սրբի մաքուր։ Մաքուր։ Մենք չենք ճանաչում մեր կարողությունները, մեր ունակությունները, հաճախ թերագնահատում ենք, հաճախ գերագնահատում ենք։ Եվ այդ ոսկե միջինը, երբ որ մարդ գտնում է, գիտակցելով իր տկար կարողությունները եւ շնորհները, որ Աստված բոլորին է տալիս, մարդ գնում է քայլ առ քայլ դեպի Աստված ճանաչողության։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ հերկինս ես, Սուրբ եղիցի անուն քո, եկես արքայություն քո, եղիցին կամք քո, որպես հերկինս եւ հերկրի։ Ըսած մեր հանապազորդ տուր մեզ այսօր, եւ թող մեզ սպարտիս մեր, որպես եւ մեկ թողուկ մերոց պարտապանած, եւ մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկյազ մեզի չարե։ Զիքոյ է արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս։